Հայաստանի մեծարգո արտակարգ եւ լիազոր դեսպան։ Մենք հավաքվել ենք այստեղ արդարացիորեն բարձրաձայնելու մեր պահանջը։ Ադրբեջանցիները սադրանք են իրականացնում ոչ միայն հայ ազգի նկատմամբ, այլև ռուս զինվորի եւ ռուս խաղապահի։ Կարծում եմ դուք տեսել եք երեքվա տեսանյութերը եւ ադրբեջանցիների պահվածքը ոչ միայն արցախցիների, ոչ միայն հայերի նկատմամբ, այլ ռուս խաղապահի եւ զինվորի։ Նրանց գորշ գայլերի ցույց տված նշանները բացառապես չեն խոսում այն մասին, որ ադրբեջանցիները բնապահպանական նկարտումներից ելնելով են փակել Բերձորի միջանցքը։ Սա հետևողական ադրբեջանական տերրորիստական քաղաքականություն է, որով նրանք ցանկանում են Արցախահայությանը ենթարկել ցեղասպանության առանց կրակոցի։ Նման երևույթներին կոշտ արձագանք չտալը անմարդկային վերաբերմունք է խաղաղ բնակության նկատմամբ։ Եվ ես ցանկանում եմ շնորհակալություն հայտնել նաև այս պահին ռուս խաղապահներին, ովքեր ապահովում են Արցախահայության անվտանգությունը։ Շնորհակալություն։ Սիրելի հայրենակիցներ, մենք այժմ գտնվում ենք մի երկրի դեսպանության առջև, որ կարևորագույն դերակատարություն ունի և միջազգային հարաբերություններում, և աներկելի դերակատարություն ունի Արցախի ժողովրդի անվտանգության ապահովման գործում։ Թեպետ ռուսական խաղապահ առաքելության ներկայության Արցախում և գործողություններին, այնուամենայնիվ ևս մեկ անգամ մեր դաշնակիցների ուշադրությունը մենք ցանկանում հրավիրել Արցախում կատարվողի շուրջ։ Սա ադրբեջանա-թուրքական տանդեմի հերթական ագրեսիան է, որը միտված է էթնիկ զտման ենթարկել Արցախը։ Այն ինչ տեղի է ունեցել մոտավորապես 107 տարի առաջ մեր հայրենիքի արևմտյան հատվածում, նույն տրամաբանության բայց գործողությունները միտված են նույնը կատարելու, կրկնելու Արցախահայության նկատմամբ։ Արցախը ադրբեջանը ոչ միայն ցանկություն ունի էթնիկ զտում իրականացնելու, այլև մենք խորապես համոզված ենք, որ այս գործողություններով, այս ագրեսիայով, սադրանքներով Ադրբեջանը ցանկություն ունի հայ-ռուսական դարավոր բարեկամության միջև ևս սեփխրելու։ Մենք ակնկալում ենք, որ մեր ռուս գործընկերները համարժեք գործողություններ իրականացնեն ադրբեջանցի ագրեսորների նկատմամբ և արտաքին աշխարհի հետ Արցախին և Արցախահայությանը կապող միակ կապողին շուտով կվերաբացվի, այլապես Արցախը կանգնած է հումանիտար աղետի եզրի։ Արցախահայությունը զրկված է բուժօգնության հնարավորությունից, դեղորայքի և սննդի մատակարարումից։ Արցախահայությունը այժմ ենթարկվում է հոգեբանական տերրորի, և մենք ակնկալում ենք, որ ռուս խաղապահները անպայման հնարավորինս շուտ համարժեք գործողություններով կվերաբացեն ճանապարհը, և զորակցություն ու շնորհակալություն ենք հայտնում ռուս խաղապահներին։ Արցախ! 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 Սիրելի հայրենակիցներ, ունենք թիմում նամակ, որը ցանկանում ենք նորից հրապարակել և փոխանցել Ռուսաստանի Դաշնության դեսպանատանը։ Թիմում Ռուսաստանի Դաշնությանը, իդեմս Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի դեսպանատան, Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքը պարբերաբար փակելու կապակցությամբ։ Ցույց թվականի դեկտեմբերի 3-ին և դեկտեմբերի 12-ից սկսած Ադրբեջանը, խախտելով 2020 թվականի նոյեմբերի 9-ին իր իսկ կողմից ստանձնած պարտավորությունները և միջազգային հումանիտար իրավունքի բոլոր նորմերը, շրջափակել է Արցախը Հայաստանի հետ կապող միակ կենսական ճանապարհը՝ Լաչինի միջանցքը։ Շրջափակումն իրականացվել է բնապահպանական կեղծ պատրվակով։ Ադրբեջանն իր սադրիչ և ապակառուցողական գործողություններով ստեղծել է հումանիտար անվտանգային լրջագույն խնդիրներ։ Սա Ադրբեջանի ռազմատենչ ու ցավալապաշտական նկարտումներով պայմանավորված գործողությունն է, որի նպատակն է Արցախի հայաթափումը, հայերի ցեղասպանություն իրականացնելը և տարածաշրջանն ապակայունացնելը։ Ադրբեջանի ապօրինի գործողություններն ուղղված են ոչ միայն Արցախահայության, այլ նաև Ռուսաստանի Դաշնության, իդեմս խաղապահ ֆունկցիա իրականացնող պետության դեմ։ Մենք մեր զորացությունն ենք հայտնում Արցախի Հանրապետությունում խաղապահ առաքելություն իրականացնող ռուսական զորախմբին
եւ կոչ անում ՀՀ ռազմավարական դաշնակից Ռուսաստանի դաշնությանը ձեռնարկել անհրաժեշտ բոլոր գործողությունները Արցախ-Հայաստան անխափան կապը երաշխավորելու եւ հետագայում նմանատիպ սանդրանքները կանխելու համար։ Իաջակցություն Արցախի եւ Արցախահայության հավաքի մասնակիցներ 13 դեկտեմբերին։